Նախքան Ռոբերտ Քոչարյանի արտակարգ դրություն հայտարարելը, արդեն սկսել են մարդկանց ծեծել, մարդկանց վրա կրակել, չգիտես ինչ են անել, որ հիմա մեղավորը եղել է ղեկավարությունը, այդ բոլորին պարզ է, ինչի՞ով չի հասկանում այդ կամ բան։ Թեկուզ ով էլ ինչ աներ այդ տեղ արդեն, ով էլ ուզենար դիմացին ինձ ծեծեր, բայց ով էր մեղավորը, ինչ գործ ուներ զինվորը տեղ։ Կամ միլիցեքը ինչ էին անում, հասկացանք հենց լավ օրենքը ինչ որ մի կերպ այդ քամ հարյուրավոր հազարավոր մարդկանց կանգնացային, որ իրար չուտեին, իրար չծեծեին, չգիտես ինչ ոնց որ ներկայացնում են, բայց զինվորները, մասկավորները, ավտոմատներն ու եսիմինչերը ով ինչ իրավունք ունեին լցնեին այդտեղ, եթե արտակարգ դրություն հայտարարած չէր։ Իրանք իրանց հանցագործ չեն համարում, որ նախքան արտակարգ դրության հայտարարելը մարդկանց սպանեցին, իրանք չեն հանցագործները, հանցագործները այս տղաներն են, ովքեր մահացան, հա՞։ Որն էր իրանց հանցագործությունը, բայց ինձի դադախազության Հովակիմյանը ցույց է տալիս դիսկը, ասում է տիկին ջան, տեսեք հլա, ասում է ինչ ա կատարվում, տեսեք զինվորներին ոնց են ծեծում, ասում եմ լսի ախր, դու հասկանում ես, ես քեզ ինչ հարց եմ տալիս, դու ինձ ինչ ես նորից ասում, բայց զինվորն ինչ գործ ուներ այդտեղ, բայց զինվորը ինչ գործ ուներ այդ ժամին այդտեղ, որ իրանք զինվորին ծեծում են, ինչ արտակարգ դրություն էր հայտարարած, ասում է հիմա դի քեզ այդ պրոբլեմը քեզ ա տված, ոչ թե բա պրոբլեմն է նա, որ հիմա իմ ամուսինս չկա, բա պրոբլեմ չի։ Հրաման տվողնա չէ՞ եղե մեղավորը, զինվորին շարել է տեղ, զինվորը մեղավոր է։ Եթե ինչ-որ մեկին մի բան հրավ, եթե ղեկավար մարմինը չհրավի, հրամայր այդ կամ ինչը բերեր այդտեղ, մի հատ այդ հրաման չտային սնայպերիստներին ու չգիտես ինչ էին ասեին, մարդկանց վերացրեք, էդ ո՞վ էր իրա գլխից անցել, որ սկսեին կրակել։ Բա սրանք ինչ անում պիտի տան ես, օրինակ ինչ անում կտան մարդի մեկի այդ եղելությանը, որ հայերին հայերի դեմ հանեցին, խաղաղ մարդկանց, բանվոր մարդկանց սպանեցին, հիմա էլ ասում են իրանք հանցագործ են։ Որն է իրանց հանցագործությունը ախր։ Իրանք իրանց աթոռի բարձրացման համար, որ զորրով, փողով, հենց մեկը Սերժ Սարգսյանը, խետով չէր տեսնում ինչ էր անում, որ ես էլ Լենինականց եմ, ես շատ լավ ինձ էին փող տալիս, որ ես գնա ինդրեի, հենց Սերժի կողմի մարդիկ։ Բայց ոնց որ Լևոնի, ես ոչ ընդհանրապես ոչ նրան եմ ընտրել, ոչ էլ նրան, ոչ մեկին է չեմ ընտրել, ու ես զարմացած մնացի իմ ամուսնուս վրա, որ ին վրա էր ծիծաղում, ասում էր աղջիկ ջան, այդ ո՞ր մեկն են հերդ, որ գնում ես ընտրելու, ինքը բացարձակ այդպես բաներ, ինքը քաղաքականությունից բան չէր հասկանում, ուղղակի որ ինքը արդեն որ ոնց որ թասիպը էլի, մարդու թասիպը, որ խիպի դեն այն ընկերս գնա, ես չգնամ, ախր չէ որ ճիշտ են ասում էլի մարդիկ, բայց այսի ղեկավարությունը իսկան լավ բանն անում ենք, բանտեղ չեն դնում, մի բան էլ սենց են անում, նենց են անում, ինքը հենց մեր համար, մեր լավ ապակայի համար, որ լսել էր տենց ընկերները խոսացել են, ինքն էլ հելավ գնաց, գնաց ու այդ մարդում տենց վերացրեցին։ Արմեն Ֆարմանյանի մահվան 7-րդ օրվա արարողությունից հետո նրա ընկերներից մեկին տարել են ոստիկանության Մալաթիա Սեբաստիա Բաժին և ծեծի ենթարկել։ Էկան տարան Շահումյանի բաժնից, ասեցին, այդ երեխային շատ պիս ծեծեցին, այդ իրա հետի աշխատողի, նյու պլաստի աշխատողներից էր, հադ Արմենը նյու պլաստում էր աշխատում մայից առաջ, այդ իրա Սմենչիկին ծեծեցին ասելով, որ ինչի համար ես եկել յոթը, այդ տղան էլ ասել ոնց թե ինչ, մի հետիս աշխատողն ա եղել, ոնց չգամ իրա յոթը, ամեն ինչին է պիտի կամ բան, այդ դրա համար այդ խեղճ երեխուն շատ պիս ծեծեցին, հետո լավ էր մամային կսեկան, զանգեցին դրա հերը անվտանգությունում էր աշխատում, ինչ-որ վարորդ էր, չգիտեմ ու, շուտ եկավ հասավ, թե չէ դերեխուն եսիմ ինչ էին անելու, աչքիս առաջ քանի անգամ գլուխը տվեցին պատերով, ինձ էլ ասում էին, ասա որ լեցի Հակոբը ամուսնու գումար ա տվել, որ գնաց, ասում են բայց ու՞մ եք ինչի տեղ տրել, ախր իմ ամուսնս, այդ եփ ամուսնս տենց մարդ տեղի, որ ես մահացած մարդու համար տենց կանգնեմ շանտաժներ անեմ, կամ լեցի Հակոբը ինչի համար, օրինակ, շանտաժ անեմ ես էլ։ Ֆարմանյանի կնոջ պատմելով ամուսնու մահվանից 40 օր հետո իրենց տուն այցելած ընկերներից մեկին տանից դուրս գալուց բռնել և գցել են ինչ-որ մեքենայի թափքի մեջ։ Մարտի 1-ի զոհերի հարազատներին վիրավորում է այն փաստը, որ իշխանություններն իրենց հանցանքները կոծկելու համար փորձում են պիտակավորել անմեղ զոհերին։ Օրինակ, նախաքննության մարմինը, ինչպես հայտնեց Արմեն Ֆարմանյանի կինը, նրա անվան դիմաց նշել է հանցագործ։ Արմեն Ֆարմանյանի դատապարտված լինել բացառիկ հուզիչ պատմություն է։ Հանուն իրենց ընտանիքի պահպանման Արմենն ու Աննան մեծ փորձություններ են անցել։ Արմենին և Աննային դատապարտել են երեխա առևանգելու մեղադրանքով և այն երեխային, որին նրանց հանձնել է մայրը, իսկ մեկ տարի հետո ներկայացել և նրանցից $100 պահանջել։
Իրականությունը բացահայտվելուց հետո Արմեն Ֆարմանյանը արդարացվել է եւ կարողացել մանկատնից նորից հետ վերցնել իրենց որդի գրած երեխային։ Իհարկե այս մանրամասները նախաքնության մարմնին ամենևին չեն հետաքրքրում։ Դավիթ Պետրոսյանը բավականին հաջողված ոսկերիչ էր եւ միայն խաչեր էր պատրաստում ասելով. «Ամեն մի նոր խաչ պատրաստելով մի մարդ էլ հավատքի բերեցի»։ Դավիթ Պետրոսյանն ուներ մեկ անչափահաս երեխա։ Գորգ Լոյանը ավարտել էր Մանկավարժական ինստիտուտի քրեական հետախուզության բաժինը, սակայն աշխատում էր ոչ իր մասնագիտությամբ։ Ուներ երկու անչափահաս երեխա։ Իդեպ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ էր եւ 2008 թվականի ընտրությունների ընթացքում եղել Սերժ Սարգսյանի վստահված անձը։ Մարտի 1-ին Միասնիկյանի արձանի մոտ է գնացել, իմանալով, որ Արավոյցյան ժողովրդին ծեծի են ենթարկել։ Մինչև զոհվելը նա իր ձեռքի հեռախոսով հասցրել է նկարահանումներ անել։ Գորի բջային հեռախոսը մինչ օրս ծնողներին չեն վերադարձրել։ Շատ վիրավորված եմ ամբողջ իշխանությունից, որ ոչ ոք չի գալիս մեր տուն, չեն ասում ոնց է կապրում։ Նրա համար, որ մեր ընտանիքը եղել է Բարգավաճ կուսակցության անդամ, չէ՞ որ Բարգավաճ կուսակցության անդամ իրանք են ուղարկել լիցենզիա տվել, չեն ասում մեր կուսակիցը զոհվել է, մի հատ այցել ենք տեսնենք, որ մեր ինչն էր պատճառն էլի, եւ ոչ ոք, եւ ոչ մի ցավակցություն։ Շատ խիստ վրդոված եմ, երևի վերև աստված կա։ Կա իշխանություն, բայց իրանք աշխատում են մնաք իրանց եւ իրանց մարդկանց համար, ժողովրդի մասին բացատակ չեն մտածում, իրանց համար մարդուն սպանելը, ոնց որ ասեն, գիտեք, նա ճանց սպանեն, եթե որևիցե մի իշխանավորի, կամ մի որևիցե մեկի բարձրաստիճան կամ ինձ իրանց կատուն սատկի, սուկ կհայտարարեն ամբողջ Հայաստանով մեկ։ Իսկ այդքան զոհերի դեպքում որևիցե մեկը մի հատ ցավակցություն չի հայտնում զոհերի վերաբերյալ, դառնի Ռոբերտ Քոչարյան, դառնի Սերժ Սարգսյան, թե մնացած որոշ պաշտոնատար անձինք։ Գրիգոր Գևորգյանը քաղաքականությամբ երբևէ չի զբաղվել։ Աշխատում էր բենզալացակայանում։ Առաջին անգամ մասնակցել է Սերժ Սարգսյանի հանրահավաքին, որին բենզալացակայանի բոլոր աշխատակիցներին ստիպողաբար են տարել։ Լսել եւ հասկացել է, որ այս երկրում պետք է ինչ-որ բան փոխել։ Որոշել է մասնակցել ընդդիմության հանրահավաքներին։ Գրիգոր Գևորգյանն ուներ երկու անչափահաս երեխա, եւ ինչպես մարտի 1-ի 10 զոհերից շատերը, ընտանիքի միակ կերակրողն էր։ Համլետ Թադևոսյանին ճանաչողներից որևէ մեկի մտքով չէր անցնում, որ նա կարող է զինվորական դառնալ։ Տաղանդավոր երաժիշտ էր եւ սպորտսմեն։ Որդու զինվորական դառնալ հայրը կապում էր արտագնա աշխատանքներին մեկնելու հետ։ Թե երաժշտության եւ թե սպորտի ոլորտում ձեռք բերած նրա մրցանակներն ու պարգևներն այսօր զարդարում են մարտի 1-ից հետո Համլետ Թադևոսյանի անունով կոչված Եղվարդի թիվ 2 միջնակարգ դպրոցի մուտքի անկյուններից մեկը, որտեղ նա սովորել է 10 տարի։